Բարի երեք ու բարեկամներ, Արցախի հանրային հեռուստատեսության եթերում ողջույն Արցախ նախագիծն է հատուկ տոնական ծրագրով։ Բարի երեք ու, հունիսի 1-ը Արցախի հանրային հեռուստատեսության համար խորհրդանշական օր է, իսկ 2018-ի այս օրը տոնական և հոբելյանական է։ 1988 թվականի հունիսի 1-ին, ուղիղ 30 տարի առաջ, եթեր հեռարձակվեց Արցախի հեռուստատեսության Անդրանիկ ծրագիրը, և հունիսի 1-ը դարձավ Արցախի հեռուստատեսության ծննդյան օրը։ 1988-ին մարզային ռադիոյի կողքին, որն ուներ շուրջ 6 տասնամյակ կենսագրություն, վերջապես ստեղծվեց հեռուստատեսություն։ Զարմանալի զուգադիպությամբ, թե նախախնամության կամուք հեռուստատեսության ծնունդը համընկավ Արցախի ազգային ազատագրական պայքարի մեկնարկի հետ, և հեռուստատեսության կյանքի առաջին տարիներն էլ մաքարումի ու պայքարի տարիներ էին։ Նորաստեղծ հեռուստատեսությունը մեր շարժման խոսափողն ու գաղափարախոսն էր, և հակառակ բազում դժվարությունների ու երբեմնի անհաղթահարելի թվացող խոչընդոտների պետք է խոստովանել, որ հեռուստատեսությունը այդ տարիներին պատվով կատարեց իր առաքելությունը։ Արցախի հեռուստատեսությունը պատերազմական տարիների եզակի կադրեր տեսագրեց, որոնք հիմա էլ վկայում են արցախյան հերոսամարտի մեր փառահեղ հաղթանակի մասին։ Մարտիկ անձնվիրաբար մարտի դաշտում վավերագրում էին այն, ինչը տարիներ հետո մեր հպարտության առիթներ դառնալու։ Արցախի հեռուստատեսությունը իր գործունեությունը շարունակեց հետպատերազմյան տարիներին, դառնալով արդեն արցախյան հողի վերականգնման բարգավաճման տարեգիրը, և ինչու՞ չէ Արցախցու մտահոգությունների, խնդիրների և իհարկե ձեռքբերումների առաջին վկան ու մասնակիցը։ 1998 թվականին հեռուստատեսությունը ունեցավ նախկինի համեմատ նոր ու ավելի հարմարեցված շենք, իսկ 2003 թվականին հեռուստատեսության և ռադիոյի մասին օրենքով Արցախի հեռուստատեսությունը ստացավ հանրայինի կարգավիճակ։ Նոր ժամանակներն իրենց հետ բերեցին հեռուստատեսային նոր մոտեցումներ, նոր նախագծեր ու դեմքեր։ Այսօր իր ստեղծման օրվանից 30 տարի անց Արցախի հանրայինն ունի 4-ժամյա ամենօրյա եթեր։ Այս տարիների ընթացքում հանրայինի եթերում հայտնվել են մի քանի տասնյակ նոր հաղորդումներ։ Դրանցից յուրաքանչյուրն ուներ իր ուրույն տեղը, ժամը և իհարկե անփոխարինելի ու հավատարիմ հեռուստալսարանը։ Այսօրվա մեր եթերը հագեցած է լինելու շնորհավորանքներով ու բարեմաղթանքներով։ Ներկայացնելու ենք նաև պատառիկներ հաջողված ու սիրված հին հաղորդաշարերից, այնպես որ մնացեք մեզ հետ և մեզ հետ կիսեք տոնական տրամադրությունը։ Եվ այսպես, այս տոնական օրը Արցախի հանրայինի տաղավարում մենք հյուրընկալել ենք Արցախի հեռուստատեսության ակունքներում կանգնած և մինչև օրս էլ իր ամենօրյա աշխատանքով նրան հավատարիմ լրագրող Նվարդ Ալեքսանյանին։ Բարև ձեզ։ Թույլ տվեք իդեմս ձեզ շնորհավորել Արցախի հանրային հեռուստատեսության, այսօր արդեն հանրային հեռուստատեսության հիմնադիր կազմին և բոլոր այն մարդկանց, ովքեր այդ տարիներին բավական դժվար մաքարումների և անորոշության մեջ կարողացան այնուամենայնիվ ստեղծել և ոտքի կանգնեցնել Արցախի հանրային հեռուստատեսությունը։ Շնորհակալություն աղջիկներ շնորհավորանքի համար։ Իհարկե բոլորիս համար էլ 30 տարի առաջ բախտորոշ էր ընդունվել նորաբաց Արցախի հեռուստատեսություն, բախտորոշ էր այն առումով, որ հետաքրքիր լրատվամիջոց էր հայտնվել ասպարեզում, և մենք առաջին աշխատողներս պիտի լինեինք ոչ թե հեռուստադիտողներ, ինչպես կայինք, այլ հենց հեռուստալրագրողներ, և բախտորոշ էր այն առումով, որ համընկել էր, ինչպես բոլորս գիտենք, մեր ազգային ազատագրական պայքարի հետ, և դա էլ պատահական չէր, ինչպես ասում են, կյանքում ոչինչ պատահական չի լինում, քանի որ հեռուստատեսությունը իր, այսպես ասենք, անփոխարինելի դերակատարությունը ունեցավ և այսօր էլ ունի մեր երկրի կյանքի բոլոր ոլորտներում, և հենց հեռուստատեսությունն էլ պետք է տարիգիր դառնար Արցախյան շարժմանը, այսօր ունենք շատ թանկ կադրեր, այսպես ասած տարեգրություն, որը միայն կարող է ներկայացնել հեռուստատեսությունը, ոչ թե մեկը դրսից հետաքրքրվի գա ու ներկայացնի մեզ մեր պայքարը պատմության համար, ապագայի համար, որպես դաս, որպես հերոսական մաքարման, այսպես տարեգրություն, այլ հենց մենք ինքներս մեզ ներկայացնեինք մեզ, քանզի մեր պատմությունը, նաև մեր ազատագրական շարժումը միշտ էլ իրենով նոր պորտկումով, միշտ էլ ասում է, որ մենք շատ քիչ ենք մեզ ճանաչում, և պատկերացրեք, որ առաջին լրագրողներս, որ արցախցիներ էինք, այստեղ ենք ծնվել, մեծացել, բարձրագույն ուսումը ստացել, երբ ուզում ենք հեռուստահաղորդում պատրաստել, իսկ դա արդեն նոր ժամանակի հաղորդում պետք է լինի, որովհետև շարժումը այլ ժամանակ էր ենթադրում, մենք բոլորս պետք է ստեղծենք նոր ժամանակ, և դա վերաբերում էր մի ամբողջ ժողովրդին։
ես ասենք իմ բարագայում, ես էլ տեսա, որ շատ քիչ բան գիտենք ինքներս մեր մասին, մեր պատմության մասին, մեր անցած հազարամյակների ուղու մասին, թեկուզ հենց մեր հայրենի բնակավայրերի մասին, մեր վանքերի եկեղեցիների, այն ամենի մասին, որ մեզ միշտ շրջապատել է, բայց մենք պարզապես հեռու ենք մնացել դրանից, որովհետև խորհրդային, գիտեք, գաղափարախոսությունը այլ բաներ ենթադրում, և մենք այդ երկրի զավակներն ենք, և կրում ենք այդ մեծ երկրի գաղափարախոսությունը, նաև կեղծ ինտերնացիոնալիզմի կողով սկողված, և մենք արդեն պետք է մեր ազգային դեմքը ցուցանենք։ Այս առումով հեռուստատեսությունը նաև այսպես շատ հետաքրքիր, նաև իր փորձություններով, իր սխրանքներով, նաև բոլորիս հաղթահարումով ինք կարողացավ հեռուստատեսությունը, ես միշտ անձնավորում եմ, որպես մեզ սիրելի, մեզ մտերիմ, մեր հոգումի կտորը, կարողացավ հաղթահարել, ինչպես և մեր ժողովուրդը։ Այս ամենով իմ սերունդը, հեռուստատեսային, ասենք առաջին լրագրողները կարողացանք պատվով կատարել, և ես ուրախ եմ, հպարտ նաև, որ ես էլ մի մասնիկն եմ այդ ամենի։ Ավելին, մենք գիտենք, որ այդ տարիներին հաջողում էր ոչ միայն օբյեկտիվ ինֆորմացիա տարածել հենց Արցախում, այլ նաև հասցնում եք երբեմն տեսանյութեր ուղարկել արտասահման, թեկուզ Հայաստան եւ օբյեկտիվ եւ ճշգրիտ ներկայացնել արցախյան շարժումը նաև դրսում։ Եւ արցախի հեռուստատեսության գործունեության առաջին տարիները բնականաբար ամենադժվարն էին, քանի որ համընկան հենց արցախյան շարժման հետ եւ պատերազմի հետ։ Ձեր հիշողություններում ո՞րն էր ամենադժվարը այդ ամենի մեջ, ամենադժվար հաղթահարելին։ Գիտեք, դժվարը բոլորի համար էր, ասենք դժվարությունները բոլորի համար էին, բայց հեռուստատեսությունը և ասենք ռադիոն, լրատվամիջոցները մնացին եզակի կառույցների շարքում, որոնք կապ չունի, թե երկրում ինչ իրավիճակ է կամ սահմանին տիրող իրավիճակը, պետք է իրենց գործունեությունը շարունակեին։ Ամենադժվարը հաղորդում պատրաստելն էր, որովհետև ունենք տեխնիկական խնդիրներ, գիտեք, բոլորը, եթե փոքր ուսումնասիրեք, տեխնիկական խնդիրներ, նաև թեկուզ ավտոմեքենա չկար, ասենք, որևէ տեղ տեղաշարժվելու, և մենք իհարկե մեր բարեկամների, զինծառայողների, մեր հարազատների միջոցով, այսինքն կարողանում էինք տեղաշարժվել, օրինակ ասենք Մարտակերտից ինչպես հաղորդում բերես, եթե դու ավտոմեքենա չունես, դու տեղը գիտես, սցենարը գրել ես, բայց չես կարողանում գնալ։ Ամենադժվարը նաև ինքդ քեզ հաղթահարելն էր, որովհետև բոլորս գիտենք զրկանքները, կիսաքաղց եւ այլն եւ այլն, մութ տարիներ պետք է կարողանայիր հաղթահարել, որովհետև դու պատասխանատու է իր մի ամբողջ լսարանի առջև, որը սպասում է քո ձայնին, բայց այդ ձայնը, նորից եմ ասում, թող տարօրինակ չթվա, թե ես գերագնահատում եմ հեռուստատեսության կամ ռադիոյի կամ թերթի աշխատանքը, բայց այդ ձայնը բոլորին էր ուղված, բոլորի սրտից էր գալիս և ուղված էր բոլորին, և իհարկե ես միշտ նշել եմ որևէ մեկ, ասենք իմ ղեկավարներից ինչ չի ասել, որ ես գրեմ հաղթանակի մասին, սոված էի, տխուր էի, լաց է եղել այդ օրը, մասնակցել է, ասենք, մեր որևէ հարազատի բարեկամի զոհված հարազատի ուղարկավորությանը եւ այլն, բայց ես իմ տողը գրել եմ հաղթանակի մասին, որովհետեւ այլ կերպ անհնար էր, դրանով եւ ինքդ ես քեզ հաղթահարել, ինքդ քեզ հանել ես այդ ճգնաժամից, եւ հետո դրանով պետք է դիմեիր ժողովրդին։ Եվ ես հիշում եմ, որ 52 թվականին, ասենք, շուկայի մոտ, կենտրոնական շուկայի մոտ, այնտեղ մի փողոց կար, հերոսների փողոցը, որտեղ բոլոր տներից, ասենք, զոհված երիտասարդներ կային, որդիներ, և այդ տներն էլ հենց ենթարկվել էին հրետակոծության, և տներն էին ավերվել մարդկանց, և հոգիներն էին ավերվել, բայց նրանք ինչպես էին, ահա որ դժվար էր հաղորդում պատրաստելը, բայց ինչպես էին այդ ծնողներ, մայրերը, ինչպես էին խոսում ապագայի մասին։ Եվ կարևորն այն է, որ խոսում էին, և հենց դա եմ ուզում հարցնել, այս հեռուստատեսություն, հասարակություն կապը մենք այսօր հաճախ նկարահանումների ժամանակ, հարցումների ժամանակ, երբ պետք է հասարակության կարծիքը, չենք կարողանում դա կորզել, քանի որ ինչ-որ բան խանգարում է մարդկանց հասարակության ազատ արտահայտվել տեսախցիկների առաջ։ Այ ուզում եմ հարցնել, այն ժամանակ ինչպիսին էր հեռուստատեսությունը որպես երևույթ հասարակության ընկալմամբ այն ժամանակ, և այդ համագործակցությունը ինչպես էր ստացվում, և արդյոք դուք զգում եք ձեզ այսպես ճանաչված դեմքեր, ձեզ ճանաչում էին փողոցում։ Տեսեք, ասենք, հեռուստատեսության առաջին տարի
պաշտոնյաներին կադրում երևալը ես այնքան էլ ճիշտ ասած չէի սիրում, քանի որ մենք ուղի եթեր էինք ընթերցում մեր հաղորդումների տեքստերը, և ամեն հաղորդումից հետո, քանի որ մենք արդեն ստուդիայում էինք, բնականաբար հեռուստատեսությունում էինք այդ ժամանակ, ամեն հաղորդումից հետո զանգում էին, ինչու չի երևում հեղինակ, ասում, ինչու չես երևում, ճիշտ ասած դա երևալը այնքան էլ խնդիր չէր, բայց մեր, ասենք, հեռուստալսարանը միշտ էլ եղել է ուշադիր, թե ստեղծվել է հեռուստատեսությունը շարժման հետ և մարդիկ շատ հետաքրքիր էին, արդյոք օրվա ցույցը ցուցադրվեց թե ոչ, որևէ մեկի կրակոտ ելույթը ցուցադրվեց թե ոչ, ես այսօր էլ գտնում եմ և համոզված եմ, որ մեր հեռուստալսարանը երևի եզակի է աշխարհում իր դիտողունակությամբ, իր սիրով, նաև իհարկե խստապահանջությամբ, նաև գիտեք պահանջում են նրանից, ումից իսկապես գիտեն, որ դա սպասելի է այդ լավը, ուրեմն հենց դրանով ուրախանակ, որ մշտապես շատ են խստապահանջ, այսինքն կարող գիտեն, որ կարող եք անել ավելի լավը, կարող եք ուրեմն պատրաստել ավելի լավ հաղորդումներ, ավելի շատ եթերում լինել, այն ժամանակ էլ խուսափողներ կային, և եթե խուսափում են հեռուստա էկրանից, ասենք կամ որևէ հարցումից, դա պետք է լրագրողին հուսահատեցնի, մեր ժամանակ էլ խուսափում էին, պարզապես շատ էինք դիմում, դիմում էինք այլ կերպ, ահա հենց դրանով էլ մեր լսարանը բացառիկ է, և ես կարծում եմ, որ այսօր էլ հեռուստատեսությունը ունի իր լսարանը, նաև կայքեջը ունի, և շատ հանրաճանաչ է, ինչի համար էլ ուրախ եմ։ Եթե շատ հաճախ են խոսում, որ այն մասին, որ եթե այս տեխնիկական հնարավորությունները և առհասարակային հնարավորությունները, որոնք լինեին 30 տարի առաջ, երևի թե ավակ սերունդը հատկապես շատ է ասում այդ մասին, չէր կարող էին անել, այդ դուք երբեմն մտածել եք այդ մասին։ Այսօր ես նույնիսկ չեմ պատկերացնում, որ կարելի է նման պայմաններում աշխատել, նման պայմանները ամենից առաջ պարտավորեցնում են, այսօր էլ հեռուստատեսությունը ունի կարող ուժեր, մեր ժամանակ էլ հետաքրքիր կազմ էր, հեռուստալրագրողների հետաքրքիր կազմ էր, հետաքրքրությունը մեր սերնդի, պատասխանատվությունը, մի փոքր վրիպման, սխալի, դա ահավոր այսպես այդ ունեցած, ասենք ժողովրդական շարժման թելադրած այդ արտակարգ իրավիճակում, մարդը մի արտակարգ իրավիճակել է ինքը իրեն ապրում, որտեղ այդ օրը սխալ է արել, սխալ արտահայտություն է արել, կամ սխալ է եթերով գնացել, կամ ինչ-որ վատ բան, ահա նման պատասխանատվությամբ ենք մենք վերաբերվում մեր աշխատանքին, տեխնիկականը իհարկե աջակից է ամեն ինչում, հիմա հնարավորությունները, և միայն դա էլ երևի դաժան փորձություններ, որ պիտի անցնեինք, և այսօր հեռուստա իմ հեռուստալրագրողների իմ սերունդը, որ նախկին հեռուստալրագրողներ են, նրանք երևում են ամենուր, նրանք անհայտ անուններ չեն, շարունակում են տարբեր լրատվամիջոցներում իրենց աշխատանքը, և ես մեկ ինքս էլ ինձ ասում եմ, որ երևի հեռուստատեսությունում աշխատելու տարիներին, ասինքն բարիքո տողի նկարագիրը ունենալ, հեռուստատեսային նկարագիրը ունենալ, բարի տողի պատկերը տեսնելը, որը թույլ է տալիս հեռուստատեսությունը, դա արդեն օգտվում է լրագրողի հետագա աշխատանքով, կապչունի թե որտեղ ես աշխատում, դա էլ հենց հեռուստատեսության առանձնահատկություններից մեկն է։ Եվ թերևս վերջին հարցը չեն կարող չհարցնել, ինչպիսին եք տեսնում կամ ինչպիսին եք ուզում տեսնել Արցախի հանրայինի ապագան, և ինչով կարող է Արցախի հանրային հեռուստատեսությունը հետաքրքրել դրսի լսարանին, որովհետև կարծում եմ մեր հեռահար նպատակներից մեկը պետք է լինի իհարկե սահմաններից դուրս գալ և տարածվել ողջ աշխարհով։ Այսօր էլ հետաքրքիր է, ես նկատի ունեմ կայքեջը, նաև հեռարձակման մի շարք հնարավորությունները, կայքեջը, որ շատ աշխարհի տարբեր երկրներում իհարկե դիտում են, հետաքրքիր է հենց մեր հեռուստատեսությունը լինելով, արցախցիներիս հեռուստատեսությունը լինելով, մեր մասին լինելով, որովհետև ամենից առաջ մեր լրատվամիջոցները մեզ են ուղված և պատմում են մեր մասին, իսկ մենք այնքան բան ունենք պատմելու և այնքան բան ունենք ցուցադրելու այլոց, որ հենց դրանով էլ միշտ է լինելու է հետաքրքիր, որովհետև մեր երկիրը իր հազարամյակների պատմությամբ այսօր էլ շարունակում է նորովի, և հեռուստատեսությունը իր երկրի, մեր երկրի տարիքը լինելով, բնականաբար միշտ է լինելու է հետաքրքրական այլոց համար,
Իսկ ինչպեսին եմ տեստում հեռուստատեսությունը, տեսնում եմ ավելի լավ, որովհետև այս 30 տարիների ընթացքում ես շատ տեսեք փոփոխությունները որքան նկատելի են, եւ միշտ ասում եմ, եթե պատերազմը չլիներ, եւ հիմա էլ, ասենք, մեր երազած խաղաղությունը լիներ, ապա այդ ամբողջ ուժը, որ նաև հեռուստատեսությանը նվիրված կլիներ, եւ իհարկե ավելի լավ պատկեր կունենար, ես կարծում եմ, որ հեռուստատեսությունը շարունակելու է իր հրաշալի գործնեությունը, շատ կարևոր ազգանպաստ գործնեությունը, շարունակելու նաև ձեզնով, որովհետև դուք էլ ինքներդ տեսնում եք, որ քայլ առ քայլ առավել դառնում եք կատարելագործված, և նոր եկողը արդեն ունի այն հիանալի հիմքը, որ մենք չունեինք հեռուստալրագրող դառնալու համար. Շնորհավորում եմ բոլորիդ, թող խաղաղությամբ լինի մեր լրահոսը և հեռուստատեսության համար, և բոլորիս համար։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալ եմ, փոխադարձ շնորհավորանքներ։ Եվ այսպես, բարեկամներ, մեր ծրագիրը շարունակվում է, մենք ձեզ ներկայացնելու ենք բարեմաղթանքներ տեսանյութերով, իհարկե փոքրիկ հատվածներ կրկնում են մեր հին հաղորդաշարերից, և որից հետո ձեզ կմիանան արդեն մեր գործընկերները նոր հարցազրույցով։ Մնացեք Արցախի հանրայինի հետ։ Հետևեք մեր եթերին, մնացեք խաղաղությամբ։